Երկու մեծ Խրիմյան հայրիկ և Ղանդիլյան փողոցների արանքում նրբանց քիշեցնող փոքրիկ փողոցը ժամանակին անվանակոչվել է Բուլղարահայ կոմունիստների մարտական ղեկավար Ստեպան Շահբազյանի անունով։ Ինչքան որ փողոցի անունն է անհայտ շատերին, այդքան էլ փողոցն է աչքից հեռու։ Մեկ տասնյակից մի փոքր ավելի տներ կան այստեղ։ Երկու ամիս է փոքր փողոցի բնակիչները մեծ խնդրի առջև են կանգնել։ Ամբողջ թաղամասի նաև հարակից փողոցների կոյուղաջրերը դիտահորից հոսում են ու կեղտաջրերի լճակներ գոյացնում։ Խրիմյան հայրիկի վրա հզոր կանալիզացիան կաշկադի, Ղանդիլյանի վրա կաշկադի, մենք այդ երկուսի արանքը չունենք կանալիզացիա, պես բանու դեր է տեսը։ Երկու ամիս պես է արդեն։ Ծաղամարը էս վիճակը երկու ամիս։ Հա։ Երկու ամիս ջուրը չի կտրել։ Երկու ամիս ջուրը չի կտրել։ Դուրս արա, եկան մի ադամ միլը փորձելին ամառը գնացին նորից էլի շարունակվա։ Ստեպան Շահբազյանով կենիք հասնի մինչև Ղանդիլյան փողոցը, ուտեղ լճանակը քան որ փոս է, այնտեղ ջուրը չի հետա ոչ մի կամ Եշակ դեմում տաների տաղը գլեսվի հեմի։ Կոյուղատար ցանցը խցանված է, սա բնակիչների առաջին ենթադրությունն է եղել։ Փորձել են սեփական ուժերով մաքրել, ժամանակավոր լուծում են տվել, բայց վիճակը նորից է կրկնվել։ Ցանցը մի քանի փողոցների է սպասարկում, հետևաբար խցանված բոլոր տեղամասերը գտնել չեն կարողացել։ Չի բավարար այդ խողովակի մեծությունը, այդ իր գնացող փոքր այդ լուլուկը, ինչ այդ խողովակ չկա այնտեղ։ Այն հին 50-ական թվերին սարկած բիտոնից չգիտեմ ինչ բան է, թունելի պես փոքր սարկած։ Դրիգա երկրաշարժելով ինքեւի խխրվել, բլե չգիտեմ ինչ եղել, նեղացել այդ անցքը, այսինքն չի բավարար այս դավլենին, այդ հզորությունը ճնշում է, որ ինքը էլ այն դրամաստից դուրս գնա։ Եթե ասիկ մեր նեղներ, ինչ որ մեր բանը կենենք, բայց սիկ սա աղես փոքոս դրամասի սիկ pedagogan ջերերն է, ճաշված գործարանը, այս գործարանի սա կեղդաճերերը, այս թաղամասի բոլոր կեղդաճերերը գուկաս պես կանցնի։ Այն որ հարակից մի քանի փողոցների տներ են ցանցին միացած, համոզվել են նաև Վեոլա ջուր ընկերության մասնագետները։ Բնակիչները նրանց ազանգել են և ոչ մեկ անգամ, եկել են ուսումնասիրել։ Արդյունքում պարզվել է, որ ցանցը ոչ թե կոյուղատար է, այլ անձրևաջրատար, որին բնակիչներն իրենց տների կոյուղիներն են միացրել։ Մեր մասնագետները մոտեցել, ուսումնասիրել և տեսել են, որ այդ կոյուղաջուրը հոսում է նախկին անձրևատար համակարգից, որը մենք չենք շահագործում, մեր շահագործման մեջ չի անձրևատար համակարգը, բնակիչները աբորնի կերպով միացում են կատարել կոյուղացանց իրենց միացրել են անձրևատար համակարգին, որը բագերի միջով գնում լսում է մոտակա կետը։ Կոյուղու խցաման ազանգը բացահայտել է քաղաքում հերթական անկանոնը ապօրինի ցանցի կառուցումը։ Անձրևատարների վրա տարիների ընթացքում տներ են կառուցել, որոնց կոյուղին միացված է ջրահեռացման դիտահորին։ Անձրևաջրատար ցանցը վեոլաջուրը չի սպասարկում, բայց ընկերությունը վիճակից ելք է առաջարկում։ Ներգապային ժամանակով, որ մենք այդ համակարգի դիտահորը կմաքրենք, բացենք խցանումը, որ նորմալ աշխատի և չխանգարի հարակից այդ շրջանի ժողովրդին, իսկ հետագայում իրենք համապատասխան տեղ պայմանի դիմումով կդիմեն մեզ, մենք տեխնիկական պայման կտանք և միանան մեր համակարգին։ Այս ուր խնդիրը մեր բանը, այս 80-100 մետրը իրանք տերում են փորեն, իրանցից տերում այդ պետք չէ, այդ նույն տերում են մաքեն, դեպի թեկությունը տանեն թարավ, միացնեն փողոցին, այս գլխավոր բանը, ջրահեռացման գծին միացնեն։ Փողոցի կոյուղատար ցանցը պետք է նորացնել ու միացնել ընդհանուր քաղաքի կոյուղուն։ Այս հարցում վիոլաջուր ընկերությունը բնակիչները համամիտ են, միայն թե խցանումներից մեկը միշտ ազատվելու տարբերակը ֆինանսական միջոցներ է պահանջում բնակիչներից, իսկ վիոլաջուրն ընդհանրապես տեխնիկական թույլտվություն է տալու դրա համար։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոնտ։